Բարձր սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է։ Այսօր արդեն հուլիսի 29-ն է։ Բավականին կարևոր թեմաներ կան այսօր քննարկելու։ Հայաստանի շատ հարցեր կան, նոր ձերբակալություններ են տեղի ունեցել։ Հայաստան դաշինքից Արա Իշխանյանին են ձերբակալել, դրանից բացի հետաքրքիր կարևոր հարցազրույց է տվել նախարար Դավիթ Խուդատյանը Ազատությանը, կոնկրետ իր այցի վերաբերյալ Իրան, եւ փաստացի պարզվում է, թե հիմա ինչպես է Հայաստան ավելի շատ գազ ստանալու Իրանից, կարևոր հարց է։ Ոչ պակաս կարևոր է Ռուսաստանի արտաքին հետախուզության զեկույց Հայաստանի մասով, եւ դա համընկավ միանգամից Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցի հետ։ Այստեղ էլ մենք կվերլուծենք, թե ինչ է սա նշանակում։ Փաստացի մենք այդ հայտարարությունից հասկանում ենք մոտավոր, թե ինչ է խոսել Փաշինյանը Պուտինի հետ։ Դրա համար այդպիսի քարոզչական բնույթի հայտարարություններով է հանդես գալիս Ռուսաստանի արտաքին հետախուզությունը, կոնկրետ քարոզչական բնույթ է կրում իրենց այդ հայտարարությունը, բայց պարզ է, թե ինչ նպատակ ունի։ Ալիևը խոսել է Պուտինի հետ, հեռախոսազրույց է տեղի ունեցել, երևի այդ մասին տեղյակ է։ Կարևոր է, որ Ադրբեջանի արտգործնախարարությունը նույնպես արձագանքել է Մարիա Զախարովայի հայտարարություններին ՀԱՊԿ-ի մասով, Լեռնային Ղարաբաղի մասով։ Դա կարևոր է նրա համար, որ ռուսները անընդհատ փորձում են խառնել մեր տարածաշրջանը, եւ եթե պատասխանում է գոնե Ադրբեջանը, էլի լավ է։ Հայաստանից տեսնում ենք, որ նորմալ արձագանք չկա։ Մեկ-մեկ ես համարում եմ դա ճիշտ, բայց մեկ-մեկ կարծում եմ նաեւ պետք է պատասխանել Ռուսաստանի արտգործնախարարությանը։ Լավ է, որ գոնե Ադրբեջանն է պատասխանել, բայց պատասխանել է բնականաբար իրենց ձևով, իրենց ոճով, իրենց ազգային շահերը հաշվի առնելով։ Հաջորդ թեման արդեն միջազգային հարցերն են։ Զելենսկին եւ Նետանյահուն գտնվում են Միացյալ Նահանգներում, մասնակցել են սենատոր Լինսի Գրեմի հուղարկավորությանը, հանդիպել են Դոնալդ Թրամփի հետ։ Կա ինչ քննարկել, չեն քննարկման թեմաները այստեղ էլ, այդ հանդիպումները մեծ մասամբ կարծես գաղտնի են, Զելենսկի Թրամփ Նետանյահու, բայց մենք ունենք ինչ քննարկենք։ Դրանից բացի Մերձավոր Արևելքը փաստացի նոր երկրներ են Մերձավոր Արևելքում մտնում պատերազմի մեջ։ Սաուդյան Արաբիան եթե հարվածներ էր հասցնում Եմենի հութիներին, ապա այսօր գիշերը արդեն Միացյալ Նահանգների հետ միասին հարվածներ են հասցրել Իրաքում պրոիրանական խմբավորումներին։ Իրանը մերժել է Միացյալ Նահանգների հետ պայմանավորվածությունները, սա անոնսավորումն է, սիրելի հայրենակիցներ, էլի շատ հարցեր կան, նաև Ուկրաինան հարվածներ է հասցրել Ռուսաստանին, Իսրայելի պաշտպանության նախարարը ասացի սպառնացել է Թուրքիային, Իրանի մասով կա հայտարարություն, մի խոսքով բավականին հետաքրքիր հաղորդում ունենք։ Ինչ այլոց Իրանի արտգործնախարարի եւ Ուկրաինայի արտգործնախարարի մեջ էլ հեռախոսազրույց է տեղի ունեցել, փաստացի կանխվեց, ամենայն հավանականությամբ կանխվեց Իրանի հարձակումը Ուկրաինայի վրա, դա շատ հավանական էր, կան աղբյուրներ, որոնք որ հստակ նշում են այդ մասին, դրանից բացի այս հեռախոսազրույցից մենք հասկանում ենք, որ Ուկրաինան հասկացավ, որ ավելորդ լարվածություն կլինի, արդեն պատերազմը դուրս կգա Ռուսաստան-Ուկրաինա պատերազմից եւ Իրանը եթե հարձակվի Ուկրաինայի վրա, կարող է արդեն լրիվ այլ պատերազմ մենք ունենանք։ Մի խոսքով շատ հետաքրքիր հաղորդում ունենք, բայց առաջարկում եմ ձեզ ավելի հանդարտ ձևով այսօրվա հաղորդումը անցկացնել, քանի որ մի տեսակ ասում եմ, որ կարողները չէ մուսա չունեմ կամ էներգիա չունեմ այսօր շատ ակտիվ խոսելու, դրա համար փորձենք հանդարտ ձևով հասկանալ, թե ինչ է տեղի ունենում։ Անպայման բաժանորդագրվեք, սիրելի հայրենակիցներ, լայքեք, դա չափազանց կարևոր է մեզ համար, այդ մասին դուք գիտեք։ Սկսենք Արա Իշխանյանի ձերբակալությունից, Հայաստան դաշինքից, եւ այս հարցը նույնպես վերաբերվում է հակակոռուպցիոն կոմիտեին եւ գործը վերաբերվում է ընտրակաշառքներին։ Այս հարցի վրա երկար չեմ ուզում կանգ առնել, քանի որ ավելի կարևոր հարցեր ունենք քննարկել, ուղղակի չէր ստացվի ընդհանրապես կողքով անցնել այս հարցին։ Հաջորդ հարցը, թե ինչ պայմանավորվածություններ են ձեռքբերվել Թեհրանում, Դավիթ Խուդատյանը կարևոր
հայտարարություններ է արել Ազատության եթերում, մենք այս հայտարարություններից հասկանում ենք, որ հիմա այն գազատարը, այն գազի խողովակը, որ կա Հայաստանի եւ Իրանի միջև, փաստացի 3 անգամ քիչ գազ է գալիս, քան կարող է այդ գազատարով գալ Հայաստան։ Եվ հիմա պայմանավորվել են, որ 2 անգամ ավելացվելու է գազի ներկրումը Հայաստան Իրանից այդ նույն խողովակով եւ նախարարը հստակ ասում է, որ 3 անգամ ավել կարող է գազ գալ այդ խողովակով։ Ինչքան որ գալիս է, 2 անգամ էլ կարող է կրկնապատկվել ստացվող գազը, բայց այս պահի դրությամբ առնվազն այն կկրկնապատկեն 2 անգամ։ Եվ դրա դիմաց Հայաստանը Իրանին կմատակարարի էլեկտրոէներգիա։ Եվ այստեղից էլ մենք հասկանում ենք, որ լավ է։ Հայաստանը սկսեց հասկանալ, թե ինչ է տեղի ունենում Ռուսաստանի հետ, որ կարող է առանց գազ ընդհանրապես մնանք, եթե շատ արագ քայլեր չձեռնարկենք, էլի լավ է, որ Իրանն էլ համաձայնվում է, բայց Իրանն էլ կարիքներ ունի։ Տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները թեթև հարվածներ էին հասցրել իրանց էներգետիկ համակարգին, չնայած Միացյալ Նահանգները հերքում են, Իրանն էր այդ մասին հայտնում եւ այս վերջին օրերին կային անջատումներ։ Մի խոսքով, Իրանը ունի էլեկտրական էներգիայի խնդիր եւ կարիք, եւ մենք էլ ունենք գազի կարիք։ Եվ քանի որ այդ գազատարը կարող է մեզ ավելիով ապահովել, չեմ կարող ասել, թե եթե նույնիսկ 3 անգամ կրկնապատկեն դա կբավարարի Հայաստանի կարիքները, թե չէ, բայց դա շատ կարևոր ձեռքբերում է եւ մենք այդ հարցազրույցից հստակ հասկանում ենք, թե ինչ որոշումներ են կայացվելու այս ուղղությամբ։ Հիմա կարևոր է անդրադառնալ Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության մամլո այդ հաղորդագրությանը Հայաստանին վերաբերյալ։ Միշտ մտածում եմ, թե ինչպես անենք, որ հայ-ռուսական հարաբերությունները ել ավելի չլարվեն, մի փոքր ստաբիլացվի իրավիճակը։ Բայց այնպիսի քայլերի է դիմում Ռուսաստանը, իրենց քաղաքականությունը ահավոր է դարձել հետ խորհրդային երկրների նկատմամբ շատ վատ քաղաքականություն են վարում։ Եվ հիմա թիրախում Հայաստանն է։ Ասում եմ, որ ոչինչ չի փոխվել ցավոք սրտի, եւ այդ հերախոսադարությունից հետո Փաշինյան-Պուտին մենք ստանում ենք այդ հաղորդագրությունը իրենց արտաքին հետախուզության ծառայությունից, թե իբր Եվրամիությունը արդեն պահանջում է Հայաստանից, Հայաստանի կառավարությունից, կոնկրետ Փաշինյանից, ճնշում գործադրելով Փաշինյանի վրա, որ Փաշինյանի կառավարությունը խզի հումանիտար կապերը Ռուսաստանի հետ եւ նվազեցնի ռուսական բիզնեսի ներկայությունը։ Դրանից բացի հստակ ակնարկվում է, որ պահանջի մեջ է նաեւ, որպեսզի Հայաստանը ճնշի այլախոհությունը, կան ընդդիմադիր ուժերին նույնպես ճնշի։ Այսպիսի հայտարարություն է տարածել Ռուսաստանի արտաքին հետախուզությունը, եւ սա համընկավ Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցին։ Այստեղից կարող ենք անել մի պարզ ենթադրություն։ Նախ ես գրեթե համոզված եմ, որ որևիցե նման տեղեկություն չունի Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայությունը, այլ սա իրենց եզրահանգումներն են, որոնք որ կառուցված են Պուտին-Փաշինյան հեռախոսազրույցի վրա։ Պուտինն է ամենայն հավանականությամբ հրահանգել նման հաղորդագրություն տարածել, քանի որ Փաշինյանը շատ պարզ հասկացնել է տվել իմ պատկերացմամբ Պուտինին, որ շատ բան կարող է փոխվել հայ-ռուսական հարաբերություններում, քանի որ Ռուսաստանը չի իրականացնում երկկողմ պարտավորությունները եւ նաեւ ԵԱՏՄ-ի շրջանակներում պարտավորությունները եւ այստեղից ելնելով իրենց արտաքին հետախուզությունը նման հայտարարություն է տարածել հիբրիդային ոճի, ասելով, որ եվրոպացիները դրախտ են խոստանում Հայաստանին շատ լավ պայծառ ապագա, փորձում են Հայաստանին դիպել, որպեսզի Հայաստանը այդպիսի քայլերի դիմի, այդտեղ խոսք կա նաեւ Եվրամիության անդամակցության մասին, այսինքն լրիվ մի անհեթեթություն տարածել է Ռուսաստանի արտաքին հետախուզությունը, որը որ որևիցե իրականության հետ կապ չի կարող ունենալ։ Կրկնում եմ, դա իմ պատկերացմամբ ուղղակի Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցի արդյունք է, իրենք վերլուծելով այդ հեռախոսազրույցը որոշել են, որ այսպիսի հաղորդագրություն է պետք տարածել։ Այսպիսի հաղորդագրություն է պետք տարածել եւ տարածել են, սա էլ հիբրիդային
քաղաքական պայքարի մաս է։ Դա կարևոր է նշել, որ Ադրբեջանն էլ իր հերթին պատասխանում է Զախարովային, Ադրբեջանի արտգործնախարարության մամլո քարտուղարը, մամլո խոսնակը պատասխանել է Զախարովային, հիշեցնելով, որ միջազգային հանրությունը իրենց հայտարարությունն է մեզ ասում եւ Ռուսաստանի Դաշնությունը ճանաչում է Ղարաբաղը Ադրբեջանի մաս եւ կարճ ասեմ, հստակ ասում են, որ ձեր այդ հայտարարությունները հապկի մասով, հապկի միջամտության մասով Ղարաբաղի գործերին, Ղարաբաղի կոնֆլիկտին, ինչպես նաեւ անընդհատ Ղարաբաղի հարցի շահարկումը, Լեռնային Ղարաբաղի հարցի շահարկումը անընդունելի է եւ հակասում է նաեւ Ռուսաստանի պաշտոնական դիրքորոշմանը։ Գոնե լավ է, որ ադրբեջանցիներն են պատասխանում, բայց կգնեմ իրենց ձևով են պատասխանում, իրենց հարմար ձևով, իրենց ազգային եւ պետական շահերին համապատասխան չեն ասում, թե գիտեք, հայերը չեն դիմել հապկին Լեռնային Ղարաբաղի մասով, այլ դիմել են այն ժամանակ, երբ որ մենք ագրեսիա իրականացրինք Հայաստանի նկատմամբ։ Իրենք ասում են մի շահարկեք Լեռնային Ղարաբաղի հարցը, հա իրենց հիմնական խնդիրը, հիմնական բողոքը Ռուսաստանի նկատմամբ։ Երեք հեռախոսազրույց է տեղի ունեցել Պուտինի եւ Ալիևի միջև, քննարկել են երկկողմ հարաբերությունները, թե ինչպես ակտիվացնել նաեւ համապատասխան գերատեսչությունների միջև երկխոսությունը, եւ սա Բայրամով Լավրով հանդիպումից հետո մեծ հաշվով շատ բան չկա այստեղ էլ քննարկելու, քանի որ հաղորդագրությունից ինչ-որ կարևոր տեղեկություններ չենք ստանա եւ ահա այս կետից առաջարկում եմ անցնել միջազգային հարցերի քննարկմանը, քանի որ այստեղ էլ բավականին մեծ ծավալ ինֆորմացիա ունենք, որպեսզի չերկարացնենք ավելնորդ տեղը։ Երեք Թրամփը մի քանի կարևոր հայտարարություններով է հանդես եկել Նետանյահուի մասով, նա ասել է, որ Նետանյահուն դեմ է։ Նրան հարցերել են, թե Նետանյահուն դեմ է, որ դու Թուրքիային վաճառես F-35 ինքնաթիռներ։ Թրամփը ասել է, որ Թուրքիան շատ լավ դաշնակից է իր համար եւ ինքն է որոշելու ինչ կանի։ Սիրիայում էլ շատ լավ գործ է անում Թուրքիան եւ ոչ ոք չի կարող իրեն ասել, թե ինչ պետք է անի կամ ինչ չպետք է անի։ Շատ կոշտ հայտարարություններ հաշվի առնելով նաև այն, որ Նետանյահուն գտնվում է Միացյալ Նահանգներում եւ դեռ այդ հանդիպումն էլ իրենց միջև տեղի չէր ունեցել։ Այստեղ մենք նաև տեղեկանում ենք, որ Իրանը մերժել է Միացյալ Նահանգների առաջարկությունները, Օմանում բանակցություններ էին տեղի ունեցել եւ Միացյալ Նահանգների առաջարկները Իրանը մերժել է, այդ մասին Իրանի արտգործնախարարությունն է տեղեկացնում։ Մեկ Թրամփը ասում է, որ իրենք խնդրել էին բանակցություններ եւ այլն եւ այդպես շարունակ։ Հաստատի մենք հիմա տեղեկանում ենք, որ Իրանը մերժել է Միացյալ Նահանգների առաջարկությունները Հորմուզի նեղուցի մասով։ Եվ Թրամփն էլ հայտարարություններ անում, որ Իրանը չի վերահսկում Հորմուզի նեղուցը, մենք ենք վերահսկում, չնայած նա խոստովանում է, որ ականներ կան, իրանականները տեղադրում, խնդիրներ է ստեղծում։ Այդպիսին է իրավիճակը ըստ Թրամփի, բայց ասեմ, որ ինչ-որ չափով դա համապատասխանում է նաև իրականության, այսինքն հիմնական խնդիրները ստեղծում են ականները, բայց մեկ-մեկ նաև իրանական անօթաչու թռչող սարքերը նույնպես։ Ինչպես տեսնում եք, մի քանի օր է Իրան-Ուկրաինա հարցերը իրար են խառնվել եւ մենք ստիպված ենք մեկ Ուկրաինային անդրադառնալ, մեկ Իրանին, քանի որ իրար հետ կապված հարցեր են։ Ուկրաինայի արտգործնախարարությունը արձագանքել է Իրաքից հնչող մեղադրանքներին, որ Իրաքում իբր Ուկրաինան խմբավորում էր զինված ստեղծել, եւ հստակ ասում են, որ դա անհետեցություն է, նման բան գոյություն չունի, եւ իրաքյան կողմի այդ հայտարարությունները Ուկրաինայի արտգործնախարարությունը համեմատել է ռուսական ապատեղեկատվության հետ։ Կարևոր է նշել, չափազանց կարևոր է, որ 3 հեռախոսազրույց է տեղի ունեցել Ուկրաինայի արտգործնախարար Անդրեյ Սիբիգայի եւ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաքչիի միջև։ Բավականին լարված է ու ավելի լարված էր իրավիճակը մինչև այդ հեռախոսազրույցը եւ Սիբիգան զանգահարել է Արաքչիին, չնայած որ շատ բարդ հարաբերություններ են հիմա Իրանի եւ Ուկրաինայի միջև, որպեսզի լարվածությունը մի փոքր նվազեցնեն եւ հստակ բացատրել է Արաքչիին, որ մեր թիրախը ռուսական նավերն են, ռուսական ագրեսիան է, որովհետեւ
իրախ մենք չենք հետապնդել Իրանի հետ կապված, այսինքն հատուկ իրանական նավին մենք հարված չենք հասցրել եւ հստակ կոչ է արել Իրանին, որպեսզի Իրանը զերծ մնա օգնել Ռուսաստանին, քանի որ Ուկրաինան պայքարում է իր տարածքային ամբողջականության համար, իր սուվերենության համար։ Մենք տեսնում ենք նաև Իրանի արտգործնախարարի հայտարարությունը, ասում է, որ դատապարտելի է ուկրաինական հարձակումը իրանական նավի վրա, ասում է, որ Իրանը չի ձգտում էսկալացիայի, չի ուզում նոր ռազմական գործողություններ, հստակ հասկացնում է, բայց ասում է նույն ժամանակ պետք է փոխհատուցում տեղի ունենա ուկրաինական կողմից։ Այստեղ կարևոր է նշել, որ երկրորդ արդեն հեռախոսազրույցն է տեղի ունեցել Իրանի արտգործնախարարի եւ Եվրամիության արտաքին հարցերով հանձնակատար Կայա Կալասի միջև։ Մենք հասկանում ենք այս հեռախոսազրույցից, որ հիմնական հարցը Ուկրաինան է եղել։ Կայա Կալասը փորձել է կանխել իրանական հարձակումը Ուկրաինայի վրա։ Ակտիվները որոշներ ասում են, թե Իրանից Ուկրաինա չեն թռնի, Իրանի հրթիռները շատ հեշտ կթռնեն։ Եվ այս հարցին էլ մենք քիչ հետո կանդրադառնանք, թե ինչ հրապարակում է արել ամերիկյան New York Times-ը, բայց Կայա Կալասը հասկանալով դա փորձեց կանխել եւ կարծում եմ իր մոտ դա ստացվեց եւ այս հարցն են արդեն քննարկել Իրանի արտգործնախարարը եւ Կայա Կալասը, հետո մենք տեսնում ենք, որ նույն ժամանակ Կայա Կալասը քննադատել է Իրանին ուկրաինացիների դեմ, Ուկրաինայի դիվանագետների դեմ Թեհրանի անընդունելի քայլերի պատճառով եւ վերջում մենք տեսնում ենք հաղորդագրության մեջ, որ Եվրամիությունը նույնպես կոչ է արել Իրանին չաջակցել Ռուսաստանի ռազմական ագրեսիային ընդդեմ Ուկրաինայի։ Մենք տեսնում ենք նաև Ուկրաինայի արտգործնախարարության հայտարարությունը այն մասով, որ Ռուսաստանը պետք է դադարեցնի պատերազմը Ուկրաինայի դեմ, անվտանգ պետք է լինի Ուկրաինան, Եվրոպան, ինչպես նաև խաղաղություն պետք է լինի Մերձավոր Արևելքում։ Սա շատ կարևոր ձևակերպումներ են, երբ որ Ուկրաինայի արտգործնախարարությունը անում է հայտ ձևակերպումներ, որ Մերձավոր Արևելքում նույնպես անհրաժեշտ է խաղաղություն։ Ես հույսով եմ, մենք բոլորս պատկերացնում ենք, թե ինչ ջանքեր են գործադրվել, որպեսզի լարվածությունը կանխվի, քանի որ երկու մեծ պատերազմներ կխառնվեին իրար։ Իրանը միանշանակ կկարողանար հարված հասցնել Ուկրաինային, չեմ ասում, թե ինչ որ մեծ բաներ տեղի կունենային Ուկրաինայի հետ։ Ուկրաինան էլ իր հերթին անընդհաճ սարքերով կսկսեր պատասխանել, շատ հեշտ կհասնեին ուկրաինական անընդհաճ սարքերը եւ կարծում եմ, որ կարող է լավ վնասել տային Իրանին, կարող է ավելի հետաքրքիր թիրախային ցավոտ հարվածներ հասցնել, քան կարողացավ հասցնել Միացյալ Նահանգները։ Չեմ ուզում խորանալ այս թեմայի մեջ, սա իմը չէ, բայց տեսնում ենք, թե ինչ է տեղի ունենում ռուս-ուկրաինական պատերազմում։ Լավ է, որ կանխվեց այս պահի դրությամբ, գոնե, եւ ինչպես տեղեկացնում է մեզ New York Times-ը, Իրանին շատ քիչ էր մնացել, որ հարված էր Ուկրաինային եւ 24 ժամվա ընթացքում նրանք արդեն ծրագրում էին հարված հասցնել Ուկրաինային։ Եվ թերթի հրապարակման մեջ նաեւ նշված է, որ հետագայում այդ էսկալացիայից հնարավոր դարձավ խուսափել միայն դիվանագիտության միջոցով։ Ուկրաինայի արտգործնախարարն էլ հստակ նշում է, որ դիվանագիտությունը հենց դա է, որ եթե քեզ նույնիսկ անհարմար է, դժվար է խոսել ինչ-որ մեկի հետ, միևնույն է պետք է խոսես, որպեսզի հարցին լուծում տաս։ Եվ դա էլ փաստացի արեց Ուկրաինան։ Հիմա մի քանի բառով կարծում եմ կարևոր է անդրադառնալ Իսրայելի պաշտպանության նախարարի հայտարարություններին, Իսրայել Կացի հայտարարություններին։ Նա ասում է, որ իրենք շատ են ցանկանում, այսինքն Իսրայելը շատ է ցանկանում արագ հարվածներ հասցնել Իրանի էներգետիկ համակարգին, բայց այս պահի դրությամբ Միացյալ Նահանգները թույլ չեն տալիս, որպեսզի Իսրայելը հարված հասցնի Իրանի էներգետիկ համակարգին։ Նրանց բացին անդրադարձել է նաև Թուրքիային, Թուրքիայից հնչող հայտարարություններին, սպառնալիքներին եւ հստակ զգուշացրել է, որ մի ամրապնդեք Սիրիան, քանի որ
Թուրքիային ասում, դուք խնդիրներ կունենաք, հստակ Էրդողանին է դիմում անունով, որ մի մտիր այս խաղի մեջ, քանի որ լուրջ խնդիրներ կունենաս, ասում է, որ պետք չի փորձել մեր վճռականությունը եւ ասում է իմ խորհուրդս Էրդողանին, քեզ մի դիր շատ վատ իրավիճակի մեջ, որը որ այսօր գտնվում է Իրանը։ Դա շատ սուր եւ բավականին լուրջ հայտարարություն է պաշտպանության նախարարի կողմից Թուրքիայի նախագահի հասցեին։ Այլ պաշտպանության նախարարը կոշտ հայտարարություն է անում Էրդողանի հասցեին։ Տեսնենք թե Թուրքիայից ինչ արձագանք կլինի, բայց այստեղ մեկ բան հստակ է, լարվածությունը եւ հնարավոր ռազմական գործողությունները Թուրքիայի եւ Իսրայելի միջեւ, եթե նույնիսկ նման բան լինի, կծավալվեն Սիրիայի մեջ, Սիրիայի միջոցով։ Տեղեկություններ ունենք, որ Թրամփը Սպիտակ տանը ընդունել է Նեթանյահուին մանրամասներ ունենք, նաև մանրամասներ չունենք Զելենսկի-Թրամփ հանդիպումից, ասում որ շատ լավ է եղել հանդիպումը, լավ է անցել։ Զելենսկին ուղղակի երկու խոսքով ասել է, որ հիմնական հարցը եղել է Patriot համակարգերի համար նախատեսված հրթիռների արտադրության լիցենզիայի հետ կապված հարցը, ունենք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի ընթացքում Թրամփը խոստացավ Զելենսկին, որ նման հնարավորություն կունենա Ուկրաինան, այդ մասին շատ է խոսվում, նաև խոսել են դիվանագիտության մասին, թե ինչպես դիվանագիտության միջոցով կարելի է լուծում տալ ռուս-ուկրաինական պատերազմին։ Լինսի Գրեմի հուղարկավորությանն էին մասնակցում թե Զելենսկին եւ թե Նետանյահուն միջայլոց կան կադրեր, ինչպես կարճատև զրույց է տեղի ունենում Զելենսկի եւ Նետանյահուի միջև, հետո ձեռքսեղմում, բայց մեծ հաշվով կան տեղեկություններ, թե ինչ են խոսել։ Կարևոր տեղեկություն ենք ստանում Իրաքից, ավելի ճիշտ Միացյալ Նահանգների կենտրոնական հրամանատարությունն այս մասին մեզ տեղեկացնում, որ Սաուդյան Արաբիան եւ Միացյալ Նահանգները միասին բազմաթիվ կարևոր կետային հարվածներ են հասցրել Իրաքում այն ուժերին, որոնք որ պաշտպանում են Իրանը եւ Իրանի ուժերն էին առաջնորդում այդ ուժերը ըստ տվյալ հայտարարության առնվազն 30 հարձակում էին իրականացրել Միացյալ Նահանգների եւ Սաուդյան Արաբիայի վրա 72 ժամվա ընթացքում եւ դրա համար Սաուդյան Արաբիան եւ Միացյալ Նահանգները որոշում կայացրին եւ այդպիսի կետային ցավոտ հարվածներ հասցրին Իրաքում պրոիրանական ուժերին։ Սա շատ հետաքրքիր տեղեկություն է, քանի որ Սաուդյան Արաբիան նույնպես մտնում է ռազմական գործողությունների մեջ, արդեն Իրաքում են պատժում իրանական ուժերին, իրանական պրոքսի ուժերին, իսկ Իրանը իր հերթին հարվածներ է հասցնում քրդերին, պրոամերիկյան ուժերին եւ Սաուդյան Արաբիան նաեւ պատերազմում է հութիների դեմ Եմենում։ Սաուդյան Արաբիան արդեն այս պատերազմի մաս է դարձել Մերձավոր Արևելքում, կա տեղեկություն, որ այսօր Իրանը հարված է հասցրել Հորդանանում գտնվող ամերիկյան ռազմաբազայի։ Ուկրաինայից չխոսեցինք, Ուկրաինայից հասցրեցինք խոսել, տեսնում եք, չէ, իրար խառնվեց էլի Ուկրաինա Իրան։ Ամենաթարմ տեղեկությունը, որը որ ես ստացա առավոտյան, որ Ուկրաինան անթաչու սարքերով հարվածներ է հասցրել Վալդբերիսին եւ նավթի վերամշակման գործարանի Ռիազանում։ Նրանց բացի կա տեղեկություն, որ Վալդբերիսը հասկանալով, որ Ռուսաստանում ուկրաինական դրոնները գրեթե ամենուր են հասնում, իրենք չեն կարող մեծ պահեստներ ունենալ Ռուսաստանում, կարող է Դալնի Վոստոկ կարող են, բայց հիմնականում Ռուսաստանի եվրոպական շրջանում չեն կարող, դրա համար ընտրում են Ղազախստանում մեծ պահեստներ, որ Վալդբերիսը տեղափոխեն Ղազախստան։ Պահեստները այդ տեղափոխեն Ղազախստան։